Մենակա եկել։ Երևի։ Արման, ի՞նչ ա նշանակում երևի։ Պապիմա գալիս ես, թե չէ։ Հա, գալիս եմ, բայց դու հենց հիմա տեղից գնա, Արման, լսում ես։ Չէ, պապի, ես տեղ եմ մնալու։ Արման, ասում, Արման։ Վերջը հայտնվեց իրա մարդ, մենակ տղուս վնաս չտա։ Շուտ արագ չի օբյեկտ, արագացու։ Գալիս ա։ Հա։ Սպասենք։ Մենք պատրաստ ենք։ Դավիթ ջան, իջեք մեքենայի մոտ, սպասեք, Անժելին է հետը տար ու խելոք կմնակ։ Եղավ, գնացինք Անժել։ Դու գնալու տեղ ունես։ Չէ։ Եթե քեզ ինչ-որ բան ա պետք, ասա, ես կբերեմ հետս։ Չէ, ոչինչ էլ պետք չի Վարդան։ Ամենափոքր բանը, նույնիսկ ամենայն ստից մանրուկը, ասաք ես կբերեմ, մենակ թե դու տնից դուրս չգաս։ Ինչի կարծում ես տանից դուրս գալը վտանգավոր է։ Համոզված եմ, Արմանը հիմա այն վիճակում է, որ յուրաքանչյուր պահը կօգտագործի, որ քեզ գողանաս տեղից։ Լավ, Վարդան, խոստանում եմ տանից դուրս չեմ գա։ Ինձ մի բան էլ խոստացիր, որ սիրտս հանգիստ լինի։ Ինչ։ Խոստացիր, որ դուռը ոչ մեկի առաջ չես բաց։ Բա որ Մարատը կամ Նոնան գան։ Դե որ իրան գան, զանգիր ինձ, չնայած դժվար թե իրան գան։ Ամենայն դեպս իմացի, որ ես ոչ մեկին չեմ սպասում։ Լավ, իսկ դու մնալու ես հիվանդանոցում, որ երեխեքին հետ բերես։ Չէ, երեխեքին կտանեմ հիվանդանոց, ես կգնամ գործերով։ Մարի, զանգիր ինձ, եթե նույնիսկ ամեն մի ստից հարցով, մի քիչ բաց կացիր նույնիսկ, քեզ զանգի, ես պատրաստ եմ։ Հա, ասա։ Հաստատ ինքներ։ Չէ, չէ, հիմա ես չեմ կարողամ։ Լավ, դե որ, հա, նորություն լինեք զանգի։ Լա։ Արման, ինչի ես ուզում մնաստեղ։ Որ ձեր խոսակցությանը ներկա լինեմ։ Լավ կլինի, որ գնես, այդ քո ուկտի համար եմ ասում։ Խղճում ես ինձ, հա՞։ Մի քիչ։ Բայց դրա համար չի, որ ուզում եմ գնես։ Քեզ ուղղակի լավ ճանաչելով, չեմ ուզում, որ քո անիմաստ հարցերով մեր խոսակցությանը խանգարես։ Դե ուրեմն դու այդքան էլ լավ չես ճանաչում ինձ։ Ուզում ես ասես,
որ այս մի քանի ամսվա ընթացքում ինչ չենք շփվել, դու փոխվել ես։ Հա, հենց այդ եմ ուզում ասեմ։ Արման, այս ամիսների ընթացքում հավատա ինձ, ես քո մասին ամեն ինչ իմացել եմ։ Այսինքն մինչև ստեղ գալը դու Վարդանին տեսել ես, հա? Ինչ ես զարմանում, այդ է տենց էլ պետք է լիներ, որովհետև Վարդանը իմ ամենամոտ ընկերն է, առանց իրա տեսնելու ես ստեղ չէի գա։ Պարզ է։ Լավ իմացի Արման, որ Վարդանը իմ ընկերն է, միշտ հիշի։ Այ դե պոպ հերիքա, միք չէ լանժերին պոչի էլի։ Սպասի, կեզ ինձ կարոտը սարդեմ, հետո նոր կանցնեմ անժելին։ Պոպ, մենք եսօր ամբողջորը ստեղ ենք լինելու, մեզնից կարոտըտ կարնես։ Մի հատելու վերջ։ Արի անժել ճան, դե հիմա էլ դու արի։ Շուշան, սիրտը սողացավ։ Երեխեք ջան, դե հիմա պատմեք մեզ, թե ոնց եք ձեր օրն անցկացնում Վարդանի ու Մարիի հետ։ Դե, Վարդանին մեզ շատ լավ են վերաբերվում, բայց առանց ձեզ լավ չի էլի մեր համար։ Շուտով, շուտով Դավիթ ջան, բոլորս միասին կլինենք ու տանը։ Մամ, շուտովը երբ է, ում արցնում եմ ասում է շուտով, բայց Քանի օրից է, այդ եմ ուզում իմանում։ Դե… Բարև իս բոլորին։ Բարև, բարև բժիշտ ջան։ Ահա, այմա բժիշտներ քո հարցի պատասխանը կտա։ Ինչ հարց։ Բժիշտ ջան, տվես ուզում է իմանա, թե ինձ երբ եք դուրս գրելու։ Պապ, բայց ես ուրիշ հարց էի տվել, չէ։ Դավիթ ջան, նույն բանն է էլի։ Այ Դավիթ, սպասելի, ոնց որ բժիշկն ուզում է մեզ ուրիշ բան ասի, չէ։ Տեսնում եմ տրամադրությունը լավ է Արշակ ջան։ Հա, բա, լավ է, բա ինչ։ Բարձր տրամադրությունը բոլոր հիվանդությունների բուժման ամենակարևոր նախապայմանն է։ Քիչ առաջ բուժքույրը ներկայացրեց սրտիտ աշխատանքը ընդհանուր պատկերը։ Այդո, փոփոխություն կա բժիշկ ջան։ Իհարկե, դրական մեծ աճ կա։ Վայ, վայ, լավ է։ Եթե մոտակա 2-3 ժամվա ընթացքում ոչ մի արտարոց փոփոխություն չլինի, ապա ամենայն հավանականությամբ այսօր կարող ենք քեզ դուրս գրել։ Լսեցիք, լսեցիք, հենց որ իմացեք, ինձ պիտի չջղայնացեք, որ մի 2-3 ժամից տանը լինենք։ Եղավ, պապ ջան, մենք քեզ չենք ջղայնացնի։ Եթե փորձեն ջղայնացնել, կզանգես, կգան կսրսկեմ։ Մենք սրսկելուց վաղը չենք վախենում, չէ՞ Անժել։ Հա, սովորական բան է։ Պահո, պաստորեն, երեխաներին սրսկելով վախեցնելու ժամանակն արդեն անցել է, հա։ Բժիշտ ջան, ժամանակները փոխվել են, այդ մեր ժամանակ էր, որ սրսկվելու մասին լսում էինք, վախից չորանում էինք։ Հա, իսկապես։ Օրինակ ես, բժիշտ ջան, մինչև բակ գնալուս օրը սրսկվելուց վախեցել եմ։ Արշակ։ Դե լավ, ես գնամ, 2-3 ժամից կհանդիպենք։ Եղավ, բժիշտ ջան, եղավ, շնորհակալություն։ Արշակ, չամաչեցիր, այդ բժշկի մոտ ասելու բան ես։ Այ կնի քեզ ինչ եղավ, խոսում ենք էլի։ Պապ, ճիշտ ես ասում, դու մինչև բանակ գնալը սրսկվելուց վախեցել ես։ Ուհու, տեսար, ես էր ուզում, հա։ Դավիթ, պապան կատակ էր անում, կատակ։ Բարև Մարդ։ Բարև Աշոտ։
Բայն չի ես կան ուշացար։ Դե ալմանը որ զանգեց, քաղաքից դուրս էի։ Ինչքան գիտեմ, քրոջդ Անահիտի տունը կենտրոնում է։ Անահիտեն ստնից շուտ էի դուրս եկել։ Այդ դեպ, ցավում եմ Անահիտի մահվան համար։ Ցավում ես, թե ցավակցում ես։ Ցավում եմ։ Նա ուր էիր ես կան ժամանակ, Մարատ։ Աշոտ, ինչ կարևորը, թե ուր էի։ Կարևորն է նա, որ վերադարձել եմ, ճիշտ չի՞։ Հա, ճիշտ է։ Ուրախ չես, որ վերադարձել եմ, Աշոտ։